Պարոն Խաչատրյան, ձեր կառավարության ներկայացրած բյուջեի մի քանի 100 ռեջանոց փաստաթղթում ընդամենը 2 անգամ կա հիշատակում կոռուպցիայի մասին, եւ այդ հիշատակումներն էլ ցույց են տալիս, որ այդ հիշատակումների տեքստը եւ կոնտեքստը ցույց է տալիս, որ ձեր կառավարությունը շարունակաբար կոռուպցիա ասելով հասկանում է այն ցածր, այսպես ասած, օղակներում, ստորին օղակներում գործադիր իշխանության տեղի ունեցող իրողությունները, մինչդեռ Սերժ Սարգսյանը 2 տարի առաջ դեռ կոռուպցիայի մասին խոսելիս ասել էր եւ հանձնարարել էր կառավարությանը, որ խոշորներին պետք է բռնեն, խոշորներին պետք է բռնել, եւ պարոն Խաչատրյան, անկեղծ ասած, ես որպեսզի տարընթերցում չլինի, այս հարցը չեմ տալիս ձեզ ինչ որ վատ վիճակի մեջ կամ դնելու կամ ինչպես ընդունված է հանրության շրջանում ասել նեղելու համար, ուղղակի ուզում եմ ճշտել եւ հասկանալ ձեր զգացողությունները։ Դուք տեսեք, օրինակ, մեծ հպարտությամբ ազգային ժողովի ամբիոնից հայտարարում եք, որ բազային կենսաթոշակը 14,000 դրամից կդառնա 16,000 դրամ։ Ասենք, ինչպես պետք է ընկալի թոշակառուն ձեր այս հայտարարությունը, երբ էլի բյուջեում ասված է, որ միջին կենսաթոշակը 36,000 դրամից դառնալու է 41,000 դրամ, իսկ սպառողական զամբյուղը այսօր արդեն 56,000 դրամ է։ Եվ այդ ֆոնին, ասենք, անձամբ դուք լինելով երկար տարիներ բացառապես Հայաստանի Հանրապետության պետական պաշտոնյա, հայտարարագրում եք ձեր ընտանիքը $6 million, կամ ինչ զգացողություն պետք է ունենա մանկավարժը, երբ հպարտությամբ ֆիքսում եք ձեր բերած բյուջեի ուղերձում, որ միջին աշխատավարձը 152,000 դրամից 152,100 դրամից կդառնա 153,300 դրամ միջին աշխատավարձը, երբ օրինակ հիմա դուք ազգային ժողովի ամբիոնում կանգնած եք եւ ձեր հաքի կոստյումը արժի մոտավորապես մանկավարժի, այդ նույն մանկավարժի 4 տարվա աշխատավարձը։ Ես ուզում եմ հասկանալ, դուք այդ զգացողություն, ինչպիսի զգացողություններ եք ապրում, երբ այդ թվերը այսպես բաշխում եք մեծահոգաբար թոշակառուներին 1000 դրամ, մանկավարժներին 1100 դրամ, մեկ ուրիշ սոցիալապես ոչ անապահով խամի 350 դրամ, այդ նույն պահին գիտակցելով, որ դուք անձամբ այս ընթացքում պետական պաշտոնյա լինելով կուտակել եք, ասենք, միլիոնավոր դոլարներ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Փաշինյան, ինչ վերաբերում է կոստյումին, ես համոզված եմ, որ հաստատ ձեր կոստյումն էլ ավելի թանկ կլինի, քան, չգիտեմ, Սամանային գյուղում բնակվող մեկ, ուրեմն, ասենք, ձեր ֆորմատով նշած խեղճ ու կրակ, որովից է քաղաքացու։ Կոստյումները մոռանանք, ինչ վերաբերում է իմ հայտարարագրին։ Իմ հայտարարագրում, եթե դուք ուշադիր նայեք, ես մինչև պետական պաշտոնյա լինելը առաջ տարին հայտարարգրված գումարը հայտարարգրված են, դրա բավարար հիմքերը կան, եւ ուրեմն ես որևիցե խնդիր չունեմ եւս մեկ անգամ դրանով պետական ցանկացած ուրեմն համակարգեր զբաղվել են, ճշտել են։ Ինչ վերաբերում է կոռուպցիոն ռիսկերին, եթե դուք ուշադիր նայեք վերջին տարիներին համակարգի ուրեմն գործունեությունը, կտեսնեք, որ անընդհատ նվազում են այն ռիսկերը, որը ուրեմն արկային համակարգում եւ տնտեսության մեջ ստվերայնության կրճատման ուղղությամբ քայլերը։ Դրա մասին խոսում են միջազգային կառույցների գնահատականները, դրա մասին խոսում են վերջերս USAID-ի կողմից կազմակերպված հարցադրումները, որը անկախ փորձագիտական հարցադրումներ են, թե ինչ աշխարհային վազդեցումներ, դուք լայն հնարություն ունեք, պարոն Փաշինյան, դրա հետ ծանոթանալու եւ վերլուծելու։ Համակարգը ներկայումս մշակել է եւ ուրեմն կառավարությանը ներկայացնում հարկերի չարաշահերում չարամատորեն խոսապողների դեմ պայքարի, կոռուպցիոն ռիսկերի նվազեցման հետ ազգային ուրեմն ծրագիր, որովհետեւ կոռուպցիայի մասին շատ խոսելով չի, որ մենք պետք է նվազեցնենք, դրա համար մենք խնդիր ենք դրել նաեւ, որ ինստիտուցիոնալ բարեփոխումներ առաջ տանեն, որպեսզի դա համակարգային պայքարի խնդիր դառնա։ Շնորհակալություն։ Ես համաձայն չեմ, որ կոստյումները մի կողմ թողնեք, ես ձեզ կոնկրետ առաջարկ եմ անում, որպեսզի հանրությունը իմանա
Te im asat în ce nșanacum, e zer asat în ce nșanacum, e si mai costumă, sa singă pijacă costumii, duchel zer costumă, e că hanum în talisang la grognerin, e toh ireng, ancah la grogner, toh hava kven cocemanum mutchimot, vorpezi, e supam hachatrean costumnere hansneng, toh la grognere tane net pijacnere, verevi masă, tsuistan, hamuzvatem. Ես անձրև էլի շոր կահակնելու, դուք էլ շոր ունեք, կամ շատ ցուրջի չենք մրսի, թող տանեն հանրությանը ցույց տան, փորձագետներն ասեն ձեր կոստյումն ինչքան արժի, իմ կոստյումն ինչքան արժի, եւ երբ հանրությունը կհասկանա իմ ասածի տակ ինչ կա, ձեր ասածի տակ ինչ կա, ինչպես ասում են հազարավոր եւ հարյուրավոր բարերի փոխարեն, իսկ որ ասում եք հիմքեր կան, իմ առաջ ձեր կենսագրությունն է, ուրեմն 96 թվականից դուք եղել եք բացառապես պետական պաշտոնյա. Եվ կուտակել եք պաշտոնական տվյալով 6 միլիոն դոլար։ Շատ ճիշտ է, լրագրողների մոտ հանվելու ունակություն ես վաղուց ձեր չեմ բերել ու ցանկությունը չունեմ, եթե դուք ունեք կարող եք հանվել, ես էլ նշեցի, որ իմ կուտակած ձեր նշած գումարները բոլորը օրինական են եւ բավարար հիմքեր ունեն։